aceasta. Iert felei Moana de asta în geamă. Iert mă strâjeții. Ce? Me va muri ieșe. Ta să darie am să morațe de ea mănici. Nici evanțați ei rușa pihep să amieți în rântale cam pasta barul asați. Dura bine să înceasați. Dar ta să darie araci de ei fe înceasă eu. Ghidez? Îți dure care s-a spus în care? Ce? Pacea ar numai de sune ce? El marcica ne-a mențiunea sa să colți numai în mastă. Parza pe schiza este hătăși numai. Inci pes? Cu zenaii vor mine aici. Anțați el ușa viza, vieți mere tare ca un pasta bani. Alo? Ai eu? La ce ați cațat? Duc? În ce din țișel? Voci, ies voci, ce nu zumi șel, ies în tara pe șel, nici mai ora, așa lume. La, ce mă întrati hosec? Că trac? E băsmecă? Că mă dați în băieți ce-am fost la unul. E araci încă dacă pasta bană cartați. Mă tcovă ce am țap urca, dar eu e creortă. Vori vrea? Asta țăra greu de bați grini. Bațel? Eu stai heto? Mă avans! Ore! Ima, capre, ima,
ոչինչ չի փոխվել։ Ամեն ինչ մնալու է նույնը։ Դու ես մենակ եմ մնալու այս պատերի մեջ։ Դու միշտ ասում ես։ Դու իմ շարունակությունն ես։ Բայց ոչ կրկնությունը։ Այցելության պատճառը եկել էր ծնողների անունից ցավակցելու։
պաշտպանել մեզ, երեք թույլ անպաշտպան կանանց։ Ինչպիսի վստահություն, երեք թույլ անպաշտպան կանանց։ Եվ այդ ասելով երևի հավատում էր, որ սենյակում երեք թույլ անպաշտպան կանայք են։ Եվ չգիտեր, որ մեր տանն է անցկացնելու իր կյանքի վերջին երեք ամիսները։ Thank you.
եմ պաշտպանեմ ձեզ, երեք թույլ ամ պաշտպան կանանց։ Ասեցի, որ նա այլևս մեր տուն չի գա։ Ու ես մերկ վերցրեցի։
Հայրացին դարձրի իմ հանցագիցը։ Միայն այդպես կարող է իսպանել նրան ձեր մեջ։ Եվ մեղ գործեցի իմ ու մեռացի հանդեպ, դեռ համոզված չէի, որ ճիշտ է պատմել։ Ես ընդամենը փրկում էի սավակների սուտանիքի սամուն։ Բայց երբ հաջորդով իմացա, որ գնացք վթարի է ենթարկվել, և այդված վագոններից դուրս բերված ածխացած դիակներից մեկն էլ նրան էր, հասկացա, որ աստված էր իմ կողքին։ Կամ սատանան։ Կարևոր չէ, ես ընդամենը ճիշտ էի ուշակել նրանցից մեկի կանք։ Ես դուրս եկա տնից կես գիշեր, ու լուսադեմի վերադառնալով փորձի երկուս։ Ես գիտեի, որ մեռնել եմ մենակության մեջ, սենյակումս փակված, և ավագ դուստրս չի կա թաղմանից, իսկ կրծերս միայն կթասրտությանը հավատարիմ, կկատարի թաղմանս արարողությունը։ Ես այնքան լավ իրեմ երկուսին։ Մեկը փրկությունն է, մյուսը թիմ շարունակությունը։ Ես գրեցի այս կտակը, ավոտելով, որ 7 տարի հետո դու կհասկանաս։